Այս տարին փառատոնի համար շատ խորհրդային է, սիմվոլիկ, որտեղ 12 տարին է, 12 տարին։ 12 տարին է Հայաստանի համար մենք կարողացանք աշխարհի մեծամասն երաժիշտներին, անսամբլներին, օրկեստրներին հրավիրել Հայաստան եւ մեր հանդիսատեսը վայելեց այդ շքեղությունը կողմից։ Բրիտանական 6 տղամարդու բարկացած ակապելլա ակումբ է, առաջնորդական 2։ 1968 թվականին Kings College-ի Սեմբրիջի համալսարանի 6 ուսանողների հիմն է դրված։ Այս պլանին այն 6 մարդիկ, որ երկում են դուրում, իրենք պատվավոր այդ դիտվոսը Kings Singers անդամիները շարունակում են իրենց նախնիներից, որոնք երկումներից անմիջապես հետո դարձավ դա իրենց համար ակնշական զբաղմունք այն մեծ հաջողության պատճառով, որ մեզ հաջողվեց։ Նա մեզ առանձնացնում է իրենց ձայնատարությունը, որը ոչ մի երկրում չի կարելի կոտրել մեկի հետ։ Շատ հաջողված կլինեին հայկական պատարագի հոգևոր երաժշտության ուսումնասիրությամբ, ասենք անշուշտ արդեն կսկսենք ուսումնասիրել հայկական հոգևոր երաժշտությունը։